Քչերն են պատկերացնում, թե ինչ չարիք է լակոտությունը, լակոտը երկրի իշխանության գլխին եւ ինչով է դահակի։ Ընդհանրապես համաշխարհային պատմությունը ցույց է տալիս, որ լակոտության պատճառով հսկայական կացություններ են կործանվել։ Շատ քչերը գիտեն Հայաստանում եւ ընդհանրապես երևի աշխարհում, որ Եգիպտոսը դա լակոտության զոհ էր եւ այդ հրաշալի քաղաքակրթությունը դադարեց միմիայն իր նախավերջի լակոտ ղեկավարի պատճառով։ Ուրեմն Եգիպտոսում կար Ապրիոս փարավոն, որին աշխատանքից հեռացրեց մի Փաշինյան Նիկոլ, անունը Ամասիս էր, թավշյա բռնի ժողովրդական ձևով բռնեց այս խեղճին գործիցանեց, իշխանությունը ինքը դավտեց։ Այդ ժամանակ Աքեմենյանների կայսրությունը դեռ նոր էր թափ հավաքում, աճող հեգեմոն էր եւ հարևանների խաթին չէր գտնում, հանդուրժում էր։ Ոնց որ Ռուսաստանն է այսօր հանդուրժում, Վրաստան, Մրաստան, ինչ-որ Ղազախստան, Ադրբեջան, նաեւ նոր Հայաստանը հանդուրժում էին։ Եվ Կյուրոս Մեծի հայրը Կամբուսես առաջինը, այս Ամասիսից, այդ Փաշինյան Նիկոլից բժիշկ է խնդրում, ակնաբուժ։ Եգիպտացի բժիշկները այդ ժամանակ աշխարհում լավագույնն էին եւ դες այլ հեգեմոնին չի կարող մերժել, իր անձնական բժիշկին ուղարկում է, ինչպես այսօր կասեին, երկարատև Զագրան Կամազիրովկա։ Այս բժիշկը շատ դժգոհ է մնում այդ Զագրան Կամազիրովկայից եւ ասում է ինչ փորձանք բերեմ Ամասիսի գլխին, որ ինձ տնից տեղից կտրեց։ Այս Կամբուսեսին ասում է, թե շատ սիրուն աղջիկ ունի Ամասիսը, արի դրան կնիկ բեր, շատ լավն է, շատ գեղեցիկ բան։ Այս նոր Հայաստանի Բաղդալյան լուլում դեմը խաղ չունի, մոտավորապես Թրամփի կնգապես մի բան է։ Ես էլ հավատում եմ, մարդ հավարկում Ամասիսին, թե աղջիկա դից կնիկ դուր, դե Ամասիսն չի կարող տալ, որովհետև որպես օժանդակ կնիկ էր իր աղջիկան, ուզում ինքն է փարավոն, մի Փաշինյան Նիկոլ, բայց փարավոն էր, չէ։ Մեծ պատմություն ունեցող պետության առաջնորդ էր։ Ուղարկում է Ապրիոսի աղջիկան, խաբելով, թե իմ աղջիկն է։ Ապրիոսը դա գաղանքից արած փարավոն էր։ Այս աղջիկը գալիս է հարց, դառնում է չորրորդ կնիկը Կամբուսեսի, այսինքն Կյուրոս Մեծի խորտ մայրը, եւ մի օր ասում է, թե գիտես չէ, որ ես Ամասիսի աղջիկը չեմ, բադու ով ես, դե ասում է, ես Ապրիոսի աղջիկն եմ, այդ падլեցը քեզ խաբել է, թագավոր արքա, դե գնա դու քո պատիժը տես, այս այլ ջղայնանում է, վերցնում է Եգիպտոսը լիկվիդացնում է, դա մի քանի օր, եւ այդ մի Փաշինյան Նիկոլի պատճառով Եգիպտոսը մարդկության պատմության ամենազարգացած երկրներից մեկը դադարեց իր գոյությունը։ Հիմա շատ նման է, չէ, սրա արածը Ամասիս փարավոնի արածին։ Եթե ոմանց թվում է, որ այնքան է նման չէ։ Ես մի քանի բան հիշեցնեմ սրա հարաբերություններից Ռուսաստանի առաջնորդի հետ։ Օրինակ, մայիսինյան տոների կապակցությամբ ինչ-որ մի հավաքույթի ժամանակ Կրեմլում, դա 23 թե 24 թվականներ, 23 կարծեմ, Պուտինը սրան ասում է, թե ախպեր ասում է, այդ մեր հիպատոսանը միջեմի չի գործում, այդ ինչ խնդիր է, այդ երկու թուղթ անանաս է, պետք է սորագրեք, որ հիպատոսանը սկսի գործել, դե ասում է Վլադիմիր Վլադիմիրիչ ջան, սա այս պատվել են այդ խոսակցության վկաները։ Վլադիմիր Վլադիմիրիչ ջան, տեխնիկական հարցը կլուսի, տենց մեծ հարցը մենք ունենք տեխնիկական, դուք եք չեք լուծի, ասում է որն է այդ հարցը, դե ասում է մեր դեսպանի ագրեմանը չեք տալիս մինչև մի, ասում է տենց խնդիր կա, ասում է հա, Պուտինը մոտ է կանչում Սերգեյ Լավրովին, ասում է Սերգեյ Վիկտորովիչ, այս հայերը ինչ ագրեմանի խնդիր ունեն, ասում է հա, դե ասում է լուծեք այդ հարցը, Լավրովը նույն օրը լուծում է։ Արսենյան Ջունջուլեղավ 3 տարի դեսպան էր աշխատում, փողասարկում Հայաստանի Հանրապետության դեսպանի պաշտոնը Մոսկվայում, իսկ ռուսական հիպատոսանը առ այսօր չի գործում։ Չի գործի, որովհետև
ամերիկացիք չեն թողնում, որովհետև նրանք թուրան են սարքում, իսկ այդ թուրանին հեչ պետք չի Սյունիքում, մանավանդ այդ Սյունիքում, որը նրանք մտադիր են օտարել, հեչ պետք չի հյուպատոսանը, և ստիպում են, որ Փաշինյան Նիկոլը լակոտություն անի, խաբի այն մարզում, որ այսօր գրեթե միանձնյա որոշակի օգնությամբ, ասենք ընկերսի կամ այլ լավ նորմալ մարդկանց հետ գրում է համաշխարհային պատմությունը, ինքն է որոշում համաշխարհային պատմության հետագա ընթացքը։ Ինչ ասես, սա չբերես Պուտինի գլխին, հələ Արցախի վաճառքը հանձնում է Պրահայի այդ խայտառակ ստորագրությունը, որը Պուտինի գլխից թռան, այդ որ միշտ ասում եմ, դա Պուտինը համարում է իր անձնական ժառանգությունը Ռոմանովի եղբայրների, այդ ամեն ինչին ձեռքից առայց բան ասել է։ Գնաց բան, միջազգային դատարանի անդամ դարձավ, որ հանկարծ Պուտինը ստեղ չգա, այն դեպքում, երբ Պուտինը ի պաշտոն է տարեկան գոնե մի անգամ պետք է գա ստեղ գնա, վերջը ԵԱՏՄ-ի հավաքներ են, կամ հապկի հավաքներ են, կամ ուղղակի պաշտոնական այցեր են, կամ աշխատանքային, դա էլ արեց։ Հիմա թուրան է սարքում Թրամփի պրոյեկտը իրականացնում, Եվրամիության անդամակցելու օրենք ընդունում, իսկ Եվրամիությունը նորից հիշեցեմ, դա ՆԱՏՕ-ից վտանգավոր կառույց է արդեն ռուսների համար, որովհետև դա դառնում է ռազմական անմեղսունակ կառույց։ Այդ ինչ է անում։ Այդքան բան անում է և ուզում է ամեն ինչը մնա նախկինի պես, նա համարում է, որ ռուսների հետ պայմանավորություն կա, իսկ պայմանավորությունը ռուսները պետք է չխախտեն իրավունքն է խախտելու, գազի գինը 10 տարի նույնը պետք է մնա։ Եվրոպայից 4 կամ 5 կամ կուգուսե 6 անգամ էժանա, դա գինը տատանվում է Եվրոպայում։ Եվ իր նախրին, և անգամ այդ ասում է, որ ռուսները իրավունք չունեն դրա անելու։ Այդ հորա, բա դու դրա իրավունք ունեիր, ես կամ բանը դու ես անում, դու դրա իրավունք ունեիր։ Ու չգիտես ինչ թղթեր ես ստորագրել ԵԱՏՄ-ին անդամակցելու։ Օրինակ դու ստորագրել ես, դու քո նախորդները կարևոր չի։ Հայաստանի Հանրապետությունը ստորագրություն ունի, որ երբեք ԵԱՏՄ-ի դեմ քայլեր չի ձեռնարկի, ԵԱՏՄ-ին հակասող, ԵԱՏՄ-ի շահերին հակասող քայլեր երբեք չի նախաձեռնի։ Դու քո մասը, քո պարտավորությունների կատարել ես, քո հակառուսական հավաքը, որ այդ շաբաշը, որ կազմակերպում ես Հայաստանում, Սաակաշվիլին ես բանդերական Զելենսկուն ես հրավիրում։ Հետա քո պարտներական հավատարմությունը կամ քո պարտաճանաչությունը, հետա Երկու օր առաջ Սերգեյ Շոյգուն սրան կիսադեղին քարտ ցույց տվեց։ Երեք Վալոդինը սրան падլեց ավանեց։ Ասեց, он поступает подло, դե ասին подлость։ Նշանակում է подлость-անողը падլեցա, չէ՞, ասին Հայաստանի յուրաքանչյուր բնակիչ կամ քաղաքական պրոցեսի անդամ կարող է սրան падլեց ասել։ Եվ հղումը տալ Վիաչեսլավ Վալոդինին, իսկ քանի որ ինքը Վիաչեսլավ Վալոդինին չի հերկել, որ ես падլեց չեմ, նշանակում է համաձայնադրա այդ, հետևաբար բոլոր հայերը կարող են սրան արդեն падլեց ասել, իրեն ժողովրդապետին։ Նա եթե շարժվենք տրամաբանությամբ։ Իսկ այսօր արդեն փոքր ինչ կատաղել էր Դմիտրի Մեդվեդևը, հիշեցնեմ, որ նա Պուտինի միակ տեղակալն է Ռուսաստանի ազդեցիկ դեմքերից է։ Ինքը Պուտինի տեղակալն է անվտանգության խորհրդի գծով։ Նախագահ անվտանգության խորհրդի Պուտինն է, ինքը տեղակալը քարտուղարը Շոյգուն։ Ինչ է գնում Դմիտրի Անատոլիևիչ սրան։ Как известно, тот, кто старается усидеть между стульями, рискует больно приземлиться прямо на свою вялую задницу. Именно это, судя по всему, и собрался в ближайшее время проделать некий человечек по кличке Никол. Он настойчиво затаскивает свою супердержаву в Евросоюз, при этом стараясь сохранить все выгоды от участия в ЕАЭС. Причем, окрыленный беседами с Трампами и Макронами, кавказский реформатор договорился до того, что при любом раскладе Россия обязана сохранить своему хозяйственному партнеру нынешние цены на газ. $177,5 за 1000 кубометров.
И не важно, что биржевые цены на этот продукт в Европе в мае котировались в районе 590. А иначе как? И правда, всем ведь ясно, что при переходе на европейские газовые цены население страны А погонит этого дяденьку с санными тряпками. Санные осильные катуны тацели чищикарасовым. Прямо к его любвеобильному другу Макрону в Париж. Поэтому приходится развязно крутить своими булками, стараясь понравиться сразу всем на свете. Но так не бывает. Шансы приземлиться, как киевская власть в 2014 году, голой жопой на упрямого ежа экономических реалий растут каждый день. Так что самое время начинать переговоры о поставках американского жиженного газа морем прямо в порты страны А. Սենց հայտարարակ բան, այս վիրավորանքով, այս սարկազմով, այս ուղղակի նսեմացնելով ոչ մի հայ ղեկավար չէր արժանացել Ռուսաստանի առաջի դեմքերի կողմից։ Անհնար է պատկերացնել, որ Սերժ Սարգսյանին հասեին Ռուսաստանի առաջի դեմքերից մեկը սենց բան կասեր։ Քոչարյանին անհնար է պատկերացնել, Տեր-Պետրոսյանին անհնար, սա դրանի արժանացել։ Հիմա ասում եք սա ինչով ամասից փարավանը չէ որ։ Վերջի ինչ պիտի բերեն սրա գլխին։ Ես մոտավորապես գիտեմ։ 2 օր առաջ Արսենյան Աշոտիկը դուրեց։ Դրա ջերմուկը ամբողջությամբ բրադարեցին։ Դե Արսենյան Աշոտիկն է դուրեց, որովհետև սրա բանն է, չէ։ Սրտի օլիգարխն է, դրա անչափահաս տղեն է, այսօր Վայոց-Ձորի գուբերնատոր է աշխատում։ Երեք դուրեցին ալկոհոլային խմիչք արտադրողներից ոմանք, դեռ ոչ բոլորը։ Ծաղիկները եւ այդ Ռոսպոտրեբնadzorի ղեկավարն ասեց, որ խոսքը նաեւ վերաբերում է բոլոր մրգերին եւ բանջարեղեններին։ Դա մի կողմից շատ լավ է մեզ համար։ Հայերեխեքի գոնե այս տարի շատ էժան եւ շատ քանակով, շատ մեծ քանակությամբ ծիրան ու դեղս կուտեն, որոնք Ռուսաստան չէին գնա։ Շատ վատ է հայ գյուղացու համար, հայրենի համար, բայց թե ինչ անենք, բոլոր ժող վարչապետ են տրսում եղավ 8 տարի, բա թող մտածեն, որ կյանքում ամեն ինչի համար վիճարում են, չէ։ Չի լինի, ռուսերը հանճարեղ խոսքում են, ի ռեպուս ես, ի նախույս ես, դեն բան չի կարող պատահել կյանքում։ Երկուսն է հաճելի են, եւ նախույս ես հաճելի բան բոզի համար, եւ ռիպկասի ես հաճելի, բայց երկուսը միաժամանակ ասում են, այն ասում են երկու երնեք պիտեղ չի լինում։ Եվ չեմ խոսում գազը։ Գազի գինը իրոք, Ռուսաստանը ոչ մի բանով սահմանափակված չէ, որ ամսի 29-ին ասեն, որ ասենք հունիսի 1-ից, կամ հունիսի 15-ից, կամ հուլիսի 1-ից գազը Հայաստանի համար դառնում է եվրոպական։ Դե պետք է ասեն պայմանավորվել ենք, դե նրան եք ասեն այդ տղա դու որ պայմանն ես կատարել, որ հիմա մենք մեր պայմանը կատարենք։ Այդ բան կարող է Ռուսաստանն անել։ Ռուսաստանն է դիտարկում Հայաստանը ժամանակավորապես ոչ ԵԱՏՄ անդամ երկիր, մինչև որ Հայաստանը կողմնորոշվի։ Դե դուք եք գնացեք ուրած գլուխներ, խոսեք թե յա, բա մենք ստորագրած թուղթ ունենք, ես ունենք։ Ձեր որ մի առասնա համապատասխանել ձեր ստացած պարտավորություններին։ Միջազգային քրեական դատարանին անդամակցելը, հա։ Թե հակառուսական շաբաշ կազմակերպելը, թե ձեր ընդունած օրենքը Եվրամիություն մտնելու, թե Զելենսկու պես տականք բանդերական նացիստին հանցագործին, որը Ռուսաստանում հետախուզման մեջ է, թե դրան Երևան բերելը, տրիբունա տալը, որտեղից ինքը հայտարարեց, որ Մոսկովյան պարադին կմասնակցեն Ուկրաինայի դրոնները, հա։ Չէ՞ այս ամենի շատ թանկ կնստի, ուղղակի եթե Հայաստանում մարդիկ են մնացել, որոնք մտածելու ունակություն ունեն, թող հիշեն հին Եգիպտոսի Վախշյանի պատմությունը, հին Եգիպտոսի Փաշինյան Նիկոլին, որը նախավերջի ամասից փարավումն էր, եւ աստիճանաբար սկսեն, չեմ ասում դեռ
ողորմի թող չտան Հայաստանին, բայց պատրաստ են Հայաստանի վախճանին, որովհետև իշխանության լակոտությունը, այն է լակոտական վերաբերմունքը մեծ գերտերությունների հանդեպ երբեք ոչ մեկին լավ օրի չի հասցրել։ Առայժմ այսքանը, սպասենք ամսի 29-ին, տեսենք, թե ինչ կանեն Հայաստանին ԵԱՏՄ այդ հավաքի մասնակիցները։ Լավ մնացեք, շատ շուտով կհանդիպենք, նորից հիշեցնեմ, որ բաժանորդագրվեք իմ տելեգրամյան և յութուբյան ալիքներին։ Լավ մնացեք։